Ամուսնալուծված Գոհար Ավետիսյանը ակնարկել է, որ իր կյանքում տղամարդ կա։ Դիմահարդարը պարբերաբար Instagram-յան էջում շքեղ ծաղկե պնջեր է հրապարակում։ Երեք նրան կրկին անակնկալ են մատուցել, աշխատավայր ուղարկելով մեծ ծաղկե փունջ։ Գոհար Ավետիսյանը հորովակում ակնարկել է, որ չգիտի թե ով է և հարցնում է. Բացի կա, դրանից հետո նա այդպես էլ չհրապարակեց նվերի հեղինակին։ Հավելենք, որ նրա հետևորդների մեծ մասը կարծում է, որ դա նրա նախկին ամուսնու նվերն է։ Առաջարկում ենք դիտել հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։ Գոա, ալո, тебя там ждёт сюрприз. Меня? Да. Так. Подождите. А записка есть, да? Наверное, да. Маленький, как я, посмотреть. Очень мило. Спасибо. Обалдеть. Мага, давай последний спич.